Արցախի շուրջ ծավալվող իրադարձությունների իրավիճակի ու շրջափակման համատեքստում վերջին իրադարձությունները, որոնց կարծում եմ այս պահին արժի անդրադառնալ, Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների պլանավորված հանդիպումներ, որից հրաժարվեց Հայաստանի արտգործնախարարը, դրան հաջորդեց Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հայտարարությունը Միութենական պետության մասով և Ռուսաստանից եկող կոշտարձագանքները այդ հայտարարությանը, ինչից հետո ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթնաժողովի շրջանակում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների ոչ պաշտոնական զրույցը, ինչպես նաև Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության ղեկավարների հանդիպումներ երկողմ, այնուհետև Նիկոլ Փաշինյանի խոսքը այս շաբաթվա կառավարության նիստի ժամանակ, որի ընթացքում կրկին ուղիղ մեղադրանք հնչեց ռուս խաղապահներին, ովքեր չեն կատարում ըստ իրենց առաքելությունը, այս բոլոր իրադարձությունը տեղի են ունեցել վերջին օրերի ընթացքում Արցախի շրջափակումից հետո։ Հիմա խնդրում եմ անդրադառնաք այս իրադարձություններին և ներկայացնեք ձեր մեկնաբանությունը այս իրադարձությունների շղթային։ Շատ լավ, գիտեք, ցանկացած գործընթաց, ընդունված որոշում, քայլերի գործողությունների ծրագիր պետք է ունենան իր տրամաբանությունը, պետք է ունենա հետևականությունը, ճանապարհային քարտեզ, եթե ուզում եք, տեսեք, դուք բերեցիք օրինակը արտգործնախարարների հանդիպմանը Հայաստանի արտգործնախարարի չգնալու, այո, հիմա տեսեք, կարող էր լինել օրինակ որոշում, որ քանի դեռ չի դադարացված շրջափակումը Արցախի, որը հակամարտկային գործողություն է և հումանիտար աղետի սպառնալիք, Հայաստանը բանակցելու, հանդիպելու օրակարգ չի դիտարկում, օրինակ։ Օրինակ, այո, կարող էր։ Տեսեք, հիմա մեզանից շատ-շատերը վստահաբար կասեն, որ սա ևս մոտեցում է, և սկզբունքային մոտեցում է, բայց դեղից առաջանում է երրորդ հարց։ Հիմա եթե որդեգրվել է այդ մոտեցումը, պետք է հետևականորեն այդ մոտեցումը առաջ մղվի աշխարհին բացատրես, գործընկերոջը բացատրես, ինչու ես դու այդպես անում, այդպես մոտեցումով քայլերը պայմանավորված առաջ մղես ազգային պետական շահը պաշտպանելու համար, այս պարագայում նաև պաշտպանել մեր հայրենակիցների, որը շրջապատման մեջ են։ Հիմա եթե այս ամենիչը անում ես, բայց դա հետևողական չի, հաջորդ քայլը հակասում է առաջի քայլին, հաջորդի հաջորդը այդ նախորդին է հակասում, այս պարագայում մենք ի՞նչ տրամաբանական ընթացքի մասին կարող ենք խոսել, կամ առհասարակ ի՞նչ քաղաքական որոշման, կամ ի՞նչ շահերի մասին, որ առաջ մղելու։ Այդ մոտեցման պարագայում, ինչպես բացատրեմ, չգնալ բանակցությունների, բայց հետո, օրինակ, նույն Սանկտ-Պետերբուրգի հանդիպմանը, որտեղ բնականաբար կար նաև Ադրբեջանի նախագահ և հնարավոր շփումներ պետք կար, հնարավորը լիներ, ինչպես հասկացանք, հետո եղել է, ու մասնակցում ես դու այդտեղ, ինչով ասա պայմանավորված։ Ինչով է պայմանավորված, որ հետո կառավարության նիստում դու հայտարարում ես, որ մենք վերահաստատում ենք խաղաղության պայմանագիրը կնքելու մեր պատրաստակամությունը։ Հիմա դուք դեմարշ եք անում, թե պատրաստ եք իրանց հետ ստորագրել ինչ-որ փաստաթուղթ, հաշվի առնելով Ադրբեջանի կեցվածքը, որն է ձեր ուղին, որն է ձեր գիծը։ Առաջի հայացքից կարող է թվա պատահականություն, անհետևականություն, բայց իրականում իրավիճակը շատ ավելի բարդ է և ծանր։ Սա միջազգային հարաբերություններում, գործընկերների հետ առնչություններում, քաոս ստեղծելու հերթական դրսևորումն է։ Մենք այս քաոս ստեղծելու ձեռագրին ականատես ենք եղել 18 թվականից սկսած։ Մենք դրա հետ կապված ունեցել ենք գործանարար կորուստներ, մենք հիմա նորից ականատեսնենք նույն քաոսի ստեղծմանը։ Փորձենք տրամաբանական կապ գտնենք նույն օրը տեղի ունեցող երկու գործողությունների միջև։ Վարչապետի պաշտոն զբաղեցնողը գտնվում է Սանկտ-Պետերբուրգում,
բնականաբար նախատեսվում է եւ կարտերեկատվություն Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հետ հանդիպում երկող բանը եւ բանակցություններ բոլորը հնարավոր էին համարում որ այդ ժողովի հանդիպան Երակոմ զրույց տեղի ունենա հնարավոր կլինի նաեւ Ադրբեջանի ղեկավարի հետ հանդիպումը այսինքն դու ունես մեծ օրակարգ Եվ դրանում ծայրահեղ հրատապ, որի մեջ մտնում է ծայրահեղ հրատապ հարց, երկրի ղեկավարը գտնվում է, կարծում եմ, Սանկտ-Պետերբուրգում եւ ունի հնարավորությունը շփումների բանակցությունների նախանշված հնարավորություն եւ նույն ժամանակ Անվտանգության խորհրդի քարտուղարը դուրս է գալիս հայտարարությամբ, որ դարակազմիկ չակերտավոր իհարկե հայտարարությամբ որ Ռուսաստանի Դաշնությունը մեղավոր է, մեղադրում է Ռուսաստանի Դաշնությանը նրա մեջ, որ հարկադրանք է կիրառում Հայաստանը, Հայաստանին դեպի Միութենական Պետության գնալու։ Հարկադրանք միջանցքների տրամաբանության հարցում, սա հիմա հարց իրար հետ փոխկապակցվում է, կամ ոնց է փոխկապակցվում, եթե երկրի ղեկավարը այնտեղ է, ու չի բանակցում այդ հարցերի շուրջ այնտեղ առաջի դեմքերի հետ դուք ընդհանրապես կորցրել եք բոլոր խողովակները դիվանագիտական աշխատանքի եւ դուք գնում եք այս կարգի հարցերի թեթե հարցերի թեթեությամբ ու անում եք դա նույն օրը երբ որ այնտեղ տեղի անունն բանակցներ այդտեղ մեկնաբանությունները կարծում եմ ավելորդ որտեղ կրկնեմ այդ տրամաբանությունը եւ այս պարագայում մենք կարող ենք ակնկալել արդյունավետություն Նորից եմ ասում, մեկնաբանությունը թողում եմ մեր հանրությանը։ Ծանր երևույթ է, չափազանց, եւ ցանկացած իրավիճակ, որը իր մեջ նման անհասկանալի գործընկերների կողմից չընկալվող իրավիճակ կա պարունակում, ինքը իհարկե բերում է իրար հետ շատ ծանր հետևանքներ։ Ծանր շատ։ Հիմա փորձենք բերել այս հարցը ամփոփման։ Տեսեք, ունենք շրջափակում, ունենք բանակցություններ Սանկտ-Պետերբուրգում, բանակցությունների հետ կապված, հիշեցինք բանակցությունների նույն օրը Անվտանգության խորհրդի քարտուղարը արեց այդ անհետ այդ հայտարարությունը, այդ բառը այդտեղ չկա, որ նկարագրեմ ինչ հայտարարություն է, բանակցությունների վերաբերյալ ոչ թե մամուլի համար արվող մեկնարկային մի քանայ ռոպեն չհաշված բանակցությունների արդյունքի վերաբերյալ չունենք որևէ ինֆորմացիա Սանկտ-Պետերբուրգից, չունենք հստակություն ինչի շուրջ ինչ են պայմանավորվել, պայմանել են արդյոք թե ոչ, չունենք այս ամեն ինչը, ունենք միայն ֆիքսենք նույն օրը Անվտանգության խորհրդի քարտուղարը լուրջ հարված բերեց մեր հանրապետությանը Եվ դրանից հետո տեսնենք հիմա ինչ ունենք։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության որոշումը Կաշեն հանքավայրի կապված դաթարեցում աշխատանքի։ Այնտեղ պարունակում է մի քանի կետ, միջազգային էքսպերտներ եւ այլն պատրաստականություն, բայց արդյունքում էականը նա է, որ 4 մնացորդում Կաշենը փակվում է։ Միջև այն ժամանակ, միջև կլինի միջազգային փորձագիտական առաքելություն Եվ կտա իր գնահատական մոնիտորինգ եւ այո առաջի հասկից տպավորություն որ սա կարող է լինի փոխադարձ պայմանավորության ինչ էլեմենտ որի վրա պետք է հավաքվի այն իրավիճակը որը կբերի որ կբերի օրինակ ապա շրջապակման այլ լաչինի միջանցքի բացմանը սակայն ընդամենը 3 կառավարության նիստում ելույթով վարչապետ Յաթուրս բացնողը բացահայտ մեղադրանքով որը ներկայացրեց Ռուսաստանին իր առաքելությունը չկատարելու առաքելությունը չկատարելու բառացի հիմա չեմ կարող ցիտել հայաթափանը նպաստելու մեջ հա ընդ որում շարադրվեց հարցերի մեջ շարք առնչվող Ռուսաստանի Դաշնության հետ եւ նրա գործողությունների բնական հարց է այստեղ առաջանում լավ մենք այս ինչ անում ես կառավարությունը այսինքն մի խոսքով մի բառով ինքը բերում է տապալում է մի փոքր փոքրիկ փորձը շանսը որ ինչ որ մի բանի վրա կարող ենք մի բան դնենք ու մենք ո՞նց եկանք սրան հասանք
Եթե այս մարդը հիմա ես ուզում եմ այդ ռետորական արդեն դարձալ, այս մարդը իրավունք ունի շարունակի ղեկավարել երկիրը։ Ուրիշ բան ասեմ։ Նույն Նիկոլ Փաշինյանը գտնելով Ռուսաստանի դաշնությունում, հիմա պետք է հետոգար ու կառավարության նիստում այդ ռետորական հարցադրումների ձևով ինքը պետք է ասեր, թե պիտի դա բանակցային սեղանի պետք է ներկայացնել իր գործընկերոջը, նույնիսկ այս դեպքում Ռուսաստանի։ Այս բոլոր հարցերը չպետք է այնտեղ տար, հետո նոր վերադառնար այստեղ։ Եթե այդպես է, եթե այդպես ես արել, ինչու՞ չես խոսում դրա մասին։ Նույնպես որևէ դրամաբանություն այս ամենի մեջ չկա։ Իհարկե ոչ։ Ուստեղ պետք է կրկնվեմ, ձեռագիրն է նույն անգամ։ Հիշեցնեմ, որ մինչև 20 թվականի պատերազմը տեղ են ունենում անհասկանալի գործողություններ։ Բայց հենց ընտրված ժամկետային հայ-ռուսական բարձր մակարդակի հանդիպումների նախորդին։ Մասկի շոյու հարավ-կովկասյան երջեդեն, այո։ Եվ այսպիսի օրինակներին մի շարք Գազպրոմին, ինչպես հիշում եք, ու նույն ձեռագիրն է, հենց բանակցություններ, ինչ որ մի հատ տապալում հարաբերությունների խզում, այսինքն կակ մինիմում փորձանել դրա մեջ։ Սա է մեր այսօրվա իրավիճակը, ցավում եմ, որ այսպես է, բայց եւ վերջի վերջո նորից մենք կանգնած ենք հետևելի առաջկա իշխանություն, որը չի լուծում ամենա էական խնդիրները, այդ թվում էքզիստենցիալ խնդիրներ չի լուծում, գոյութենաբանական խնդիրներ չի լուծում, դա կլինի տարածք, դա կլինի սուվերենություն, դա կլինի տարածքային ամբողջականություն, ազգակիցների վիճակը նույն Արցախում, ըստ ազգային ու պետական շահի մասին հենց խոս չկա։ Այստեղ չի կարողանում լուծումներ գտնել արտաքին գործընկերների օժանդակության, օգնության զրո։ Այս ոնց կարող է իշխանությունը շարունակի պաշտպանել։ Այս իշխանության համար իշխանությունը պահելուց ավելի կարևոր օրակարգ չկա։ Իսկ եթե ավելի հստակ ասեմ, իրենց միակ օրակարգն է իրենց իշխանությունը պահելը, միակ։